Բարև ձեզ, հարգելի հեռուստատեսի տողներ, 168 TV-ի եթերում Review-ն է։ Մեր տաղավարում հյուրընկալել ենք Կովկասի և Թուրքիայի հարցերով փորձագետ Թեհրանի Հայդատի հանձնախմբի նախագահ Իսակ Յունանեսյանին։ Բարև ձեզ, պարոն Յունանեսյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Յունանեսյան, Գորիս Կապան միջպետական ճանապարհին ադրբեջանական ոստիկանության կետ է տեղադրվել։ Ավելի ուշ մենք տեղեկացանք, որ ադրբեջանի ոստիկանությունը Որոտանի հատվածում ստուգում է Իրանից եկող բեռնատարները, նույնիսկ այնտեղ գումար է գանձում իրանցի վարորդներից։ Սա ինչ ազդեցություն կունենա հայ-իրանական հարաբերությունների վրա, մասնավորապես տնտեսական մասով, և Իրանում ինչ դիրքորոշում ունեն այս հարցի վերաբերյալ։ Փաստը, որ արդեն կա, և առաջի օրը, որ այս դեպքը պատահեց, հետարքիր այն էր, որ իմ ընկերներից մեկ ավտոբուսի մեջ էր, և ինձ location ուղարկեց, ասեց, այս հատվածում հիմա մեզի պահել են, ադրբեջանցի զինվորը մուտք է գործել ավտոբուս, անհարգալից վերաբերմունքով պահանջել է ուղևորների անձնագիրները, և անունները մեկ-մեկ արձանագրել է, և ամեն ավտոբուսից և բեռնատարից էլ, որ այդ հատվածում կանգնած են եղել, շուրջ 50,000 կամ 120,000 դոլարի չափ, 120 դոլարի չափ, իբր մաքսա տուրք ստացել է, և ասել են, դուք մուտք եք գործել ադրբեջանի տարածք, և պետք է վճարեք։ Արդեն երեկվանից իրանական ԶԼՄ-ները, իրանական Telegram-ի կարևոր կանալները, Facebook, սաղը դրա մասին էին խոսում, արդեն հորդորում էին, որ տուրիստները չգան դեպի Հայաստան, անվտանգավոր է ճանապարհը, և բեռնատարներն էլ ասում էին, որ կային վարորդներ, որ իրանց հետ հարցազրույց ունեցան, ասին, ինչի պետք է մենք 120 դոլար, մենք Հայաստանի տարածք ենք մտել, ինչի պետք է նորեն երկու տեղում, մեկ Մեղրիում, մեկ Որոտանի հատվածում մենք մաքսատուրք վճարենք, և արդեն այդ աղմուկը կա իրանական։ Արտգործնախարարության Իրանի երեկվա հայտարարություն էր կար, փակ ձևի անդրադարձավ, բայց ասեց, Հայաստանը մեզ համար կարևոր է, այդ հատվածը մեզ համար կարևոր է, ուրիշ վերլուծություն կար, որ ասում էին, մենք շուրջ տարեկան 400 միլիոն դոլարի չափ բիզնես ունենք Հայաստանի հետ, և Հայաստանի միջոցով ենք մենք եվրասիական երկիներ դուրս գալիս, մեզ համար Հայաստանը կարևոր է։ Այս երկու օրվա ընթացքում այդքանն է եղել, և բայց ամենացավալին, որ արդեն հորդորում են ժողովրդին, որ Հայաստան չգալ, և բնականաբար կազդի Հայաստանի տնտեսության վրա, բեռնափոխումների վրա, ապակա ներդրումների վրա, եթե այս իրավիճակը հենց այսպես մնա։ Նիկոլ Փաշինյանը այս դեպքերից առաջ դեռևս մատնանշել էր այլընտրանքային ճանապարհ, որը վերանորոգված չէ, գրունտային է։ Ըստ ձեզ, դա կարող է այլընտրանք լինել Հայաստան-Իրան այս ճանապարհին։ Բեռնատարները կանցնեն այդտեղով, թե ոչ։ Այդ ճանապարհը, որ հիմա ներկա պահում կա, չէ, դուից հազիվ մի հատ սովորական ավտո էլ դժվար անցնում, ես եղել եմ այդ ճանապարհում տարիներ առաջ, չէ, բայց եթե նման բան գուշակում էին, որ այդ արտահայտությունը արել է ժամանակին վարչապետը, պետք էր, որ նախապես այդ հատվածը, այդ ճանապարհը սարքեին։ Իրանը ինչ դերակատարում կարող է ունենալ ստեղծված իրավիճակում, և դուք բավարար եք համարում այն աշխատանքը, որ Հայաստանի ներկայիս իշխանությունները տանում են Իրանի Իսլամական Հանրապետության հետ։ Տեսեք, ցավոք 30 տարվա ընթացքում Հայաստանի իշխանությունները, թե ներկա, թե նախկինը, չիմացան Իրանի կարևորություն Հայաստանի համար։ Նայած, որ նախկինում, այսինքն նախագահ Քոչարյանի ժամանակ և Սարգսյանի ժամանակ ավել հարթ հարաբերություններ էին ընթանում Իրանի և Հայաստանի միջև, կային դժվարություններ, օրինակ գազի հարցում, օրինակ Հուսիս-Հարավ ճանապարհը, որ հենց այդպես էլ չսարքվեց, եթե այդ ճանապարհը հիմա սարքված է, ներգուցե Ադրբեջանը հիմա այդ Իրան այդպես չպահեր, բայց դժբախտաբար այս վերջի 3 տարվա մեջ ոնց որ ամեն ինչ փչացավ, այսինքն մի կոմից երկու երկիր, Իրանը իրենց պաշտոնական հայտարարություններում ասում են, Հայաստանը մեր ամենալավ հարևանն է, ունենք ամենալավ դրացիական հարաբերությունը, Հայաստանն էլ նույնն է ասում, բայց Հայաստանի այն ինչ որ անում է շատ տարբեր է այն ինչ որ ասում է, օրինակ փչացեցին Իսրայելի դեսպանատան բացման հարցում հարաբերությունները Իրանի հետ, փչացեցին Բոլթոնի այցից հետո Երևան, և այդ
հայտարարությունը, որ երբ հարմար իմանամ սահմանը կփակեմ, ԽՊ-ի պատգամավոր անունը չասեմ, նույն խոսքը խորհրդարանում ասեց, եւ նման, եւ կարեւոր հարցը, որ սանկցիաների պատճառով Միացյալ Նահանգները, որ Իրանի դեմ կար, Հայաստանը նախագահ Սարգսյանի ժամանակ այդ բացադրությունը տվել էր Ամերիկային, որ մեր միակ ապահով սահմանը եւ անվտանգ սահմանը Իրանի սահմանն է։ Դուք մեզի որ ճնշում եք, մենք սանկցիաներ միանանք ձեր սանկցիաներին հակաիրան, մենք ենք դուժում եւ մեր երկրում ապրում են բավականի իրանահայեր, որ գումարները փոխանցում են Իրանից եւ փոխադարձ։ Եվ ոնց որ ստացվել էր, այսինքն նախագահ Սարգսյանի ժամանակ այդ խնդիրը չկար։ Բայց նոր վարչակազմի ժամանակ այդ հայտարարություններից հետո ոնց որ Հայաստանը չուզեց սանկցիաների հարցում էլ շրջանցի եւ Իրանին օգնի, եւ դա Պարսկաստանի մամուլում եւ մեր հանդիպումների մեջ Պարսիկ վերլուծաբաններ, քաղաքական գործիչներ, պատմաբաններ, լրագրողներ, ամենը այս հարցը ակնարկում էին, որ նախկինում Հայաստանը օգնում էր մեզի շրջանցելու պատժամիջոցները, բայց հիմա այս վարչակազմը ընդհանրապես ընթացք չի տալիս։ Պարսկահայերի բանկային հաշիվների հարցը, անհարգալից վերաբերմունք Հայաստանի բանկերի, որ զանգում էին իրանահայերին, այս վերջի մի տարի, երկու տարի, որ եկեք ձեր հաշիվները փակեք, որտեղ ծննդավայրը ձեր Իրան է, ճիշտ է, որ քաղաքացին Հայաստանի երկխաղացիություն ունեին, բայց նման հարցերը պատճառ դարձավ, որ այս վերջի 3 տարում ընդհանրապես Իրան-Հայաստան հարաբերությունները, ասում եմ, լավ չի լինի։ Հայաստանը ուներ այս վերջի 2-3 տարվա մեջ լավ հնարավորություն։ Տեսեք, Չինաստան, Հնդկաստան, Իրան, Ռուսաստան, այդ բլոկային այդ հարաբերությունը, որ կար, Իրանը Հայաստանը կարող էր մտնել, բայց փորձեցին կարծես դեպի արևմուտք եւ այդ հնարավորությունից էլ զրկվեցին, հենց Պարսիսովից Սևծով երկաթղագիծը, դե դրանք ամենը հողի հետ հավասարվեց։ Դե հիմա ասում են տարածաշրջանի ապաշրջափակում է լինելու, Հայաստանից Նախիջևանի տարածքով կգնանք Իրան երկաթուղով։ Բայց ինչի, երբ ճանապարհը կա, հենց հիմա սահման ունենք Մեղրի հատվածում, ինչի Նախիջևանով։ Այսինքն դուք մտածում եք հայ բեռնատարը կգնա Նախիջևանով Իրան, երբ կա անվտանգ սահման ներկայում Իրանում, որ որևէ մի հարց էլ չունեն Իրան-Հայաստան այդ հատվածը Մեղրի սահմանը։ Դա կարծիքով աբսուրդ է։ Իրանը որքանով է հետաքրքրված այդ ապաշրջափակմամբ։ Տեսեք, Իրանը, ասում եմ, լինելով որ 10 տարից ավել սանկցիաների մեջ, իր համար Մեղրի հատվածը շատ կարևոր է։ Իզուր չէ, որ դոկտոր Զարիֆը իր վերջի օրերը նախքին կառավարության թե Երևանում, թե Իրանում շեշտեց, որ Մեղրին մեր կարմիր գիծն է։ Այդ նշանակում է, որ իրանց համար կարևոր է, այսինքն, եւ հայտարարությունները, որ անուղակի կամ ուղակի կատարվում են Իրանի քաղաքական գործիչների կողմից, Իրանի խորհրդարանի պատգամավորների կողմից, Իրանի խորհրդարանի անվտանգության հանձնաժողովի նախագահի, փոխնախագահի հայտարարությունները, ամենը վկայում են դրան, որ Սիունիկը եւ այս հատվածը Իրանի համար բավականի կարևոր է, եւ Իրանը, եթե ուզենար այդ ապաշրջափակումը իր համար օգտակար լիներ, շատ վաղուց գուցե մտածեր դրա մասին եւ այլ ընտրանք ունենար Ադրբեջանի հողով Բեռնա փոխադրում։ Ինչու է ինքը շեշտում, որ մեզ համար, երեք էլ նույնը շեշտելա, որ մեզ համար կարևորը Հայաստանով Բեռնա փոխադրում դեպի Եվրասիա երկիրներ։ Ինչ կարող է անել Հայաստանի իշխանությունը այս պահին Իրանի պոտենցիալը այս իրավիճակում լավագույնս օգտագործելու համար։ Բան չեմ տեսնում, այսինքն ոչ հայտարարություն կա Հայաստանի իշխանության կողմից, եթե լիներ պետք է անեին, որովհետև իսկապես ափսոս է այդ հնարավորությունը, ամեն ինչ փչացրել են։ Նիկոլ Փաշինյանը Իրանում, ապա նաև Վրաստանում խոսում էր այդ Պարսիսցոց, Սևծով տրանսպորտային ուղու կարևորության մասին։ Այդ ուղությամբ տեսանելի որևէ աշխատանք տարում է, թե մնացին հայտարարությունների մակարդակում։ Ոնց որ իրա բոլոր հայտարարությունները սա էլ մնացին մենակ հայտարարություն, ոչ մի բան չի արվել, որովհետև գոնե պետք է մենք Իրանում որ ապրում ենք դեսպանատան միջոցով իմանենք, որ որևէ մի բան արվում է, բայց ընդհանրապես դեսպանատունն էլ որևէ բանով չի զբաղվում, Հայաստանի դեսպանատունը Իրան։ Փոքր բիզնեսի հետևից են, փոքր գործարաններ այցելել,
այցելել եւ նման հարցերով են զբաղվում։ Մենք չենք տեսել այդպես մեծ պրոյեկտների համար, օրինակ հենց Հնդկաստանի առաջարկը, Չինաստանի առաջարկը քննարկվի, մենք դեպի բան չենք տեսել։ Երևի հանձնարարություն չեն ստանում այստեղից։ Վստահ Իսկ համայնքի խնդիրների մասով դեսպանատունը որևէ բան անում է եւ առհասարակ ինչ խնդիրներ կան Իրանահայ համայնքում այս պահին։ Նախկինում, նախքան 2018-ի իրադարձություններից, այո, կար համայնք եւ դեսպանատան շատ սերտ հարաբերություն։ Շատ հարց, սերտ, առանց դժվարություն։ Բայց դժբախտաբար վերջի 3 տարվա մեջ այդ բաժնում էլ մենք խնդիրներ ունեցանք, խոչընդոտություն ունեցանք եւ որոշակի դժվարություններ։ Օրինակ, օրինակ ասեմ ցեզի հետարքիր բան, որ մենք ամեն տարի մեծ եղերնի ցեղասպանության հիշատակի օրվա համար կազմակերպում ենք միջոցառում Պարսիկ հանդիսատեսի համար, որ շուրջ 400 հոգի հրավեր ունենք, քաղաքական գործիչ, խորհրդարանի պատգամավոր, վերլուծաբան, միջազգային հարաբերությունների ուսանողներ, եւ մենք փորձում ենք իրենց բացատրենք ցեղասպանությունը ինչ է եղել։ Մենք բացման խոսքում խոսում ենք ցեղասպանության մասին, պահանջատիրության, հատուցման մասին, հետո ֆիլմ ենք դոկումենտալ ծրում, նույնն է ասում, հետո Պարսիկ բանախոսն է գալիս, մեր սրտի խոսքն է ասում, հետո ցավոք Հայաստանի դեսպանը գալիս, ասում է, մեր արտաքին քաղաքականության մեջ պահանջատիրության եւ հատուցման օրակարգ չկա։ Եվ իմամեք ինչ է ստացվում, Պարսիկը գալիս, ասում է, մենք ձեզ հավատանք, թե ձեր իշխանության ներկայացուցիչի խոսքը հավատանք։ Այդ իրոք ամոթալի վիճակ է ստեղծում մեզ համար։ Դե Նիկոլ Փաշինյանն ասում է, որ դրական ազդակներ է ստանում Թուրքիայից։ Իդեպ դուք այս հարցերով ուսումնասիրում եք, այս հարցերի ուսումնասիրությամբ եք զբաղվում, տեսել եք դրական ազդակներ Էրդողանից։ Էրդողանից բան չենք տեսել, բայց անցյալ օրվա Չավուշօղլուի հայտարարությունը, որ ասում է Հայաստանը աչք չդնի ուրիշ երկիների տարածքի վրա, գուցե դա նկատի ունի վարչապետը, որովհետև դա լրիվ հակառակ ազդակ է, դա դրական ազդակ չէ, եւ տեսեք, Թուրքիան ցույց է տվել իր քաղաքականությունը, եւ ես կարծում եմ մենք այն ժամանակ տարվեցինք, մխրջվեցինք այս վիճակ, որ հիմա կա, որ 2001 թվականից, որ Էրդողանի կուսակցությունը եկավ գործի, մենք անտեսանք Թուրքիայի քաղաքականությունը Դավութոգլուի գլխավորությամբ, այդ հանձնախումբ ստեղծվեց նախագահի կողմից, որ Դոհլետ Բահչելին էր գլխավորում, ինչպես անհիմ ցեղասպանությունների դեմ պայքար, որտեղում հստակ կար պարակտում հայ ժողովրդի մեջ, եւ եթե նկատած ենք, հենց այդ 2000-2001 թվականից էր, որ թուրք մտավորականներ հայտվեցին, թուրք մտավորականներ եկան, ասեցին, մենք ցեղասպանությունը ընդունում ենք, հրավիրվեցին Հայաստան, եկան Սպյուրք, դրանք մեր հոգեբանությունն էին ուսումնասիրում։ Տեսեք, ես գիրք ունեմ, թուրքերը եւ քուրդերը խոսում են հայոց ցեղասպանության մասին, այդտեղ մոտավորապես 60 քուրդ եւ թուրք մտավորականի արտահայտությունները կա ցեղասպանության վերաբերյալ, երկու հոգի են այդ ամենի մեջ, որ խոսացել են մեր հողային պահանջի մասին։ Ոչ մեկ այդ հարցը չեն դրել։ Ռակիբ Զարակոգլուն է դրել, որ հիմա ակսորված է Թուրքիայից, եւ Յուսեփ Հալաչոգլուն։ Մնացածը Թաներակչյանը, որ այդքան մենք իրեն հրավիրել ենք, մեծարել ենք, ինքը ոչ միտեղ չի ասում հողային պանջատիրության։ Թուրքիայի քաղաքականությունը Հայաստանի նկատմամբ 2001-ից որոշ հստակ որոշումով եղավ, եւ նրանք մեր հոգեբանությունը Արցախի վերաբերյալ, ցեղասպանության վերաբերյալ, եւ հենց այդ ժամանակից էլ, եթե նկատեք, մեր Հայաստանից ուսանողներ գնացին Թուրքիա, եկան, ինչ արտահայտություններ, ինչ բաներ, լրագրողներ, այո, լրագրողների, հենց այդ ժամանակ ասան, դե մի բանա պատահելա 100 տարի առաջ, պետք է մոռանանք, եւ դրանք օգտվեցին այդ հարցից, որտեղ մեր հոգեբանությունը ուսումնասիրեցին բավական երկար տարիներ։ Իդեպ Էրդողանը արձագանքելով այդ Փաշինյանի հայտարարությանը, որ դրական ազդակներ է տեսնում Թուրքիայից, ասել էր, որ տարածաշրջանին կառուցողական մոտեցում է պետք, եւ որ ոչ վաղանցյալի պատմությունը չպետք է թշնամանքի աղբյուր լինի, եւ կառուցողական քայլեր պետք է ձեռնարկենք այն խաղաղության եւ համակեցության համար։ Միակողմանի մեղադրանքների փոխարեն պետք է գերակշռեն հերանեկարային իրատեսական մոտեցումները։ Արդյոք սա նույն այդ պահանջատիրությունից հրաժարվելու, ցեղասպանությունից հրաժարվելու նախապայման չէ Էրդողանի կողմից։ Ես կարծում եմ հենց այդ է, որովհետեւ երկար ժամանակի խոսում դրա մասին, եւ եթե ինքը այդպես է վերաբերվում, թող մի հատ էլ իր փոքր եղբայրը Ալիևին ասի, որ ինչու էս վերջի օրերին մետրոում մեր ներքին Հայաստանի ներքին տարածքի քաղաքների անունները մետրոում
ադրբեջաներեն անվանումներով, օրինակ Շիրակը ադրբեջաներեն, Իջևանը ադրբեջաներեն, դա է դրական ազդակները Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից, եթե դա է, ես հաշտ Դե Նիկոլ Փաշինյանն էլ արդեն ադրբեջանական անվանումներ կիրառում։ Այո։ Եթե հետևել եւ եք։ Դժբախտաբար լավ նշեցիք այս հարցը, որովհետեւ նախքին երկու օրը երբ էր մի 3 շաբաթ առաջ էր, որ երկու օրով փակեց Ադրբեջանը Գորիս Ղափան հատվածը, մենք մեր պարսիկ լրագրողներին, որ ծանոթ մեր կողքին կանգնած էին, խնդրեցինք մի բանով հանդես գան իրենց լրատվամիջոցներում, խեղճերը պատրաստեցին, որ մենք դատապարտում ենք փակ պահել այս ճանապարհը, այս բան, հետո ես սպասում եմ, որ արդեն կցրվի, կես ժամից հետո ինձ զանգեցին, ասեցին, պարոն Հունանյան, դուք նոր ձեր ազգ կառավարության նիստը հետևում եք, ասեցի, ինչ, ասեցի, ձեր վարչապետը Տարասկինը ադրբեջաներեն անվանումներով է կոչում, մենք ինչ անենք, մենք ինչի մեզի վատամարտ սարքենք, եւ չդրեցին այդ լուրը, այդ դատապարտման լուրը։ Էրդողանը նաև նշել էր, որ եթե նույնիսկ տարաձայնություններ կան հարևանների հետ, ապա հարաբերությունները պետք է զարգացնել տարածքային ամբողջականությունը եւ սուվերենությունը հարգելու հիման վրա։ Թուրքիայի եւ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, եթե Հայաստանը ճանաչի, ինչ խնդիրների առաջ են կանգնելու։ Դա կնշանակի, որ մենք վերջնական հրաժարվում ենք ցեղասպանության հարցից եւ Կարսի պայմանագրից եւ շրջապատվելու ենք, հիմա ասում են ապա շրջապակում, բայց ես վստահ եմ, որ մենք շրջապակվելու ենք ընդհանրապես թուրքերով եւ քիչ-քիչ դառնալու ենք եզդիների եւ քուրդերի նման մի ազգ, որ անընդհատ պետք է պայքարի մեջ լինենք սարերում, ձորերում թուրքերի հետ, դա է նշանակում։ Իդեպ երբ որ Հայաստանի իշխանությունները խաղաղության օրակարգ են մտցնում, մյուս կողմից դուք էլ նշեցիք, Ադրբեջանի նախագահ Հայաստանի տարածքների վերաբերյալ է պահանջներ ներկայացնում, այս միակողմանի խաղաղասիրական քարոզներով հնարավոր լինելու է հասնել խաղաղության, ընդ որում տարածաշրջանային խաղաղության մասին է խոսում Նիկոլ Փաշինյանը։ Ես կարծում եմ, դա պոպուլիստական հայտարություններ է, նման բան չի կարող պատահել ես վիճակում, ներկա վիճակում, Արցախի անորոշ վիճակը, հենց այս հարցերը, որ իմ ասեցին Բաքվում, տեսեք 30 տարի Բաքվում հայ ատելություն են տարածել, դասագրքերում, դպրոցում, համալսարանում, տարբեր տեղեր, հիմա դուք այդ ազգին ինչպես եք կարող փոխեք, ասեք հայի հետ խաղաղության մեջ մտիր, երբ 30 տարի սերմացել, երբ իրենք 30 տարի հայ ատելությունին, Արցախը ատելություն եւ հայ ատելությունին տարածում են ժողովրդի մեջ, մենք Հայաստանում Արցախը ատելությունին տարածում մեր ժողովրդի մեջ, չի կարող նման խաղաղություն լինի այս պայմաններում, եւ Նիկոլ Փաշինյանի այս հայտարարությունները ես համարում եմ միայն պոպուլիստական հայտարարություններ, նման բան չի կարող պատահել։ Իրանը հայ համայնքում ինչ դիրքորոշում ունեն Հայաստանում կատարվող իրադարձությունների վերաբերյալ։ Դե Իրանը հայ համայնքն է, ոնց որ բոլոր սպյուրքի նման, կան զգոն մարդիկ, կան կարդացող մարդիկ, լուրերը հետևող մարդիկ, որ մտահոգված են, հետևում են լուրերը եւ մտահոգված են, ասեցիմ 3 տարի առաջ շատ մարդիկ այն, որ ցանկանում էին տեղափոխվել վերջնական Հայաստանում բնակվել, բայց մի մասը եկան, մի մասը հետո չեկան, հիմա այդ մի հատված, որ Հայաստանում են, ասում են, եթե նույնը շարունակվի, մենք կվերադառնանք Իրան կամ կմեկնենք Միացյալ Նահանգներ, բայց կան հատված էլ, որ ընդհանրապես անտարբեր են Հայաստանի իրադարձությունին, ոնց որ հենց Հայաստանում, ոնց որ մյուսը սպյուրքում, բայց մեծ թվով, եթե ասեմ, զգոն այդ մարդիկ, որ հետևում են լուրերը, մտահոգ են եւ ներկա վիճակը չեն ընդունում, բայց դժբախտաբար հիմա այս վերջերս նկատվում է սևու սպիտակի բաժանումը, պարակտումը, որ անընդհատ խոսվում է Հայաստանում, հիմա նույնը ոնց որ սպյուրքում են փորձում անել, նախքին խորհրդարանի որոշ պատգամավորները, որ այս խորհրդարանում արդեն դուրս են մնացել, կարծես գործուղվել են սպյուրքում պարակտում ստեղծել, տեսնում ենք սպյուրքում մանավանդ Իրանում, որ կորիզներ են փնտրում այդ պարակտումը ստեղծել իրանահայության մեջ, եւ դա ցավոտ եմ ասում։ Նպատակը որն է ձեր կարծիքով, ինչի են փորձում հասնել։ Նպատակը սպյուրքին սարեցնել,
Հայաստանի վերաբերյալ իրողությունը, ինչ որ պատահում է Հայաստանում։ Այսինքն, տեսեք, ուժեղ սփյուռքը ինչ պատահեց 2000 թվականի դիպ ֆուտբոլային դիվանագիտական օրերին, որ նախագահ Սարգսյանը շրջեց սփյուռք։ Տեսավ ինչ է պատահում, չէ՞, եւ հետո էլ վերջապես հրաժարվեցին այդ օրակարգից։ Հիմա էլ ոնց որ այս իշխանությունը, գիտակցելով սփյուռքի դերը եւ ներուժը, փորձում է դա էլ մեջտեղի տանել, այսինքն անտարբերություն ստեղծել այն, ինչ որ Հայաստանում է նույնը սփյուռք։ Բայց արձանագրենք, որ Սերժ Սարգսյանի ֆուտբոլային դիվանագիտությունը լրիվ այլ էր, դրանից ինչ անում են այս իշխանությունները։ Հայդատի գրասենյակը կարողանում է իր աշխատանքները նորմալ կազմակերպել, թե ձեր նկատմամբ էլ ճնշումներ կան։ Չէ, մեր նկատմամբ ընդհանրապես ճնշում չկա։ Մենք մեր հիմա COVID-ի պատճառով բնականաբար մի քիչ սահմանափակ է մեր ծրագիրները, բայց մենք ունենք մեր ամենօրյա ծրագիրը, փորձում ենք հիմա շատ այս վերջի ամիսներին փորձում ենք իրանցի փորձագետների, քաղաքական վերլուծաբանների, պատմաբանների, լրագրողների վստահությունը նորեն շահենք Հայաստանի նկատմամբ, որտեղ դա արդեն քայքայված վիճակում էր։ Մենք հիմա դրա ուղղությամբ ենք աշխատում, որ կարողանանք իրենց փոխվստահությունը եւ վստահությունը հանդեպ Հայաստան եւ հայ ժողովուրդն օրեն ձեռք բերենք։ Այս իրավիճակը երկար շարունակվելու դեպքում ինչ է սպասվում Հայաստանին եւ առհասարակ հայկական սփյուռքին։ Դառնանք մի ազգ, որ պետություն չունի, այսօրիների նման պետք է հետո երազենք, որ ունենանք պետություն, ձուլվենք եւ ասեցի, եզդիների նման, քուրդերի նման թափարենք տարածաշրջանում, որտեղ որ մեզ ճանապարհ տան։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ 168 TV-ի եթերում Ռիվյուներ, հետևեք մեր հետագա թողարկումներին։